Ողջույն սիրելիներս։ Ամանորի տոների կապակցությամբ ձեզ նվեր եմ ուզում պատրաստել։ Կլինի խաղարկություն ձեր կարմայի վերաբերյալ։ Կներկայացնեմ շատ մանրամասը։ Կնշեմ ձեր կյանքի կարևոր տարիները եւ կարևոր ամսաթվերը, որ այդ օրերին փորձեք ոչինչ չանել։ Հաղթողները կլինեն 3 հոգի։ Խաղարկությունը կավարտվի դեկտեմբերի 31-ին։ Իսկ հաղթողի վերաբերյալ կասեմ հունվարի 13-ին, որպեսզի տոները մեզ չխանգարեն։ Մասնակցելու համար միայն գրում եք այս տեսանյութի ներքևում ձեր անունը և ծննդյան թիվը։ Ուրիշ ոչինչ հարկավոր չէ, ոչ ժամ, ոչ էլ հասցե։ Խաղարկությունը, քանի որ թվագիտական հիմունքներով է, ապա կանցկացվի թվագիտության ալիքում։ Հղումը կլինի բոլոր ալիքներում։ Մաղթում եմ ձեզ հաղթանակ։